Ողջույն։ Այսօր կլինի այսպես տնային հոլովակ եւ ես կկիսվեմ իմ զգացողություններով արթնացումից հետո 1 տարի անց, թե ինչ է կատարվում ինձ հետ, գուցե դուք էլ այս պահին անցնում եք այդ ճանապարհով կամ անցել եք, կամ ձեզ սպասվում է այդպիսի փորձ եւ նախապես ասեմ, որ այսօրվա թեման շատ նեղ է եւ ավելի շատ նրանց համար է, ովքեր կամ արթնացման ճանապարհին են, կամ գոնե թե գիտեն ինչ է սատսանգը, ինչ է արթնացումը։ Գիտեք, պարադոքսը նրանում է, որ թվում է, թե ես հիմա ինչ-որ հոլովակ եմ նկարում, որ ձեզ օգնեմ եւ այլն, բայց ախր դուք էլ եք տեղի ունենում իմ գիտակցման եւ գիտակցության մեջ, այսինքն դուք էլ եք ես, դա յուրաքանչյուրը կհասկանա արդեն իր փորձով, մի բան էլ, եթե իմ խոսքը ձեզ համար դանդաղ է, բայց վստահաբար ինքնաճանաչման թեման ձերն է, կառաջարկեմ չարագացնել, որովհետև այս ներկայության մեջ, հավատացեք, բառերը այնքան էլ կարևոր չեն, բայց որակյալ ներկայությունը այստեղ եւ հիմա շատ ավելի թանկ է եւ ձեզ շատ ավելի բան կտա, թեկուզ եւ իմ լուր ներկայությունը, քան բառերը։ Բառերը պարզապես կլինեն օգնող միջոց։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ մենք, դու, ես, որը մեկ է, մեկն է, եւ այն կա մինչև միտքը, մինչև բառը, մինչև քո միտքը կհասցնի ծնվել եւ այնուհետև ձուլվել, հեռանալ, դու արդեն ներկա ես այստեղ եւ հիմա։ Դրա համար, եթե ուզում ես իսկապես որևէ օգուտ քաղել այս հոլովակից, ապա պետք չի արագացնել 2x, անգամ 1.5 պետք չի։ Ուր ես շտապում կանգ առ, առանց այդ էլ, երբ շուրջդ նայես, բոլորը շտապում են։ Համակարգը ամեն ինչ շուրջը մեզ ստիպում է շտապել, վազել ինչ-որ բաների ետևից եւ մոռանալ ինքներս մեզ։ Իհարկե դա էլ է տեղի ունենում մեր իսկ գիտակցման մեջ։ Իմ առաջին
հոլովակը երևի կհիշեք, դա հենց արթնացման մասին էր, որ արթնացա 33 տարեկանում եւ այդ հոլովակում ես պատմում էի բուն արթնացման պահին ինձ հետ տեղի ունեցած այդ էյֆորիկ զգացողությունների մասին, որը պարտադիր չէ, որ բոլորի հետ տեղի ունենա, այսինքն ինքնաճանաչման պահին, կախված նրանից, թե անհատը, անձը, մինչ այդ ինչպիսի ճանապարհ է անցել, դրանից ելնելով մարդու պսիխիկան շատ տարբեր կարող է արձագանքել այդ երևույթին։ Եվ կա մի բան, որը բոլորի մոտ նույնն է, բոլոր նրանց, ովքեր արթնացել են, ինքնաճանաչվել են, դա այն է, որ մեր իրական էությունը, այն ինչ մենք կանք, այն միշտ կա, անփոփոխ, այն բացարձակ է, այն միշտ կա, այն երբեք չի ծնվել եւ երբեք չի կարող մահանալ։ Եվ դա հենց այն է, ինչ մենք կոչում ենք արարիչ։ Արարչական գիտակցությունը անհատի մեջ, այսպես ասած, դիմակ է հագնում, որպեսզի ինքը իրեն մոռանա եւ խաղա այս հետաքրքիր խաղը, որը մենք անվանում ենք կյանք։ Արթնացման պահին դու զգում ես թեթևություն, դա նույնպես արթնացած մարդիկ բոլորը զգում են, երբ գլխումդ հազարավոր մտքեր չեն պտտվում ամեն վայրկյան եւ քո ուշադրությունը ներկա պահի մեջ է, մարմինդ շատ թեթև է։ Արդյոք այդ թեթևությունը մշտապես մնում է։ Իրական ճանապարհը սկսվեց արթնացումից հետո եւ այդ մութ գիշերը նույնպես բավականին ակտուալ էր արդեն արթնացումից որոշ ժամանակ անց արթնացման պահին, երբ դու վստահ ինքնաճանաչվում ես, ապրում ես ներկա պահը եւ քո լինելիությունը, եւ դա այնքան քո քթի տակ է իրականում, որ այդ պահին նախ շատ ծիծաղելի է, որ ինչպես է հնարավոր դա կորցնել։ Արթնացումը միշտ քո քթի տակ է եւ ինչպես կարող ես դու ինքդ քեզ մոռանալ։ Ախր երբ արթնանում ես, դու հասկանում ես, որ դա հնարավոր չէ։ Եվ հենց դրա համար էլ քեզ թվում է, այդ պահին քեզ թվում է, որ վերջ։ Դու այլևս երբեք քեզ չես մոռանա։ Դու ինքդ քեզանից ինչպես կարող ես հեռանալ, չես կարող, բայց դու կարող ես կորցնել քո ուշադրությունը ներկա պահից։ Այսինքն, մեր միտքը, մեր էգոն այնքան ուժեղ է, որ ժամանակի ընթացքում այնպիսի նուրբ կետերով կարող է քեզ քո ուշադրությունը նորից ետ տանել, եւ դու նորից կարող ես հավատալ մտքերին։ Իհարկե, տարբերությունը շատ մեծ է, երբ դու մինչև ինքնաճանաչվելն ես գնաց, բացարձակ անտեղյակ լինելով, թե ով ես, դա լրիվ ուրիշ է։
Արթնացումից հետո դու արդեն ունես ով եմ եսի պատասխանը, ինչքան էլ որ նորից քնես, սա բացարձակ ուրիշ պատմություն է։ Բայց այստեղ էլ կա իր դժվարությունները անհատի համար, մեր անձի համար, եւ ամբողջ խնդիրը հենց առաջանում է այդ տեղից, երբ ուշադրությունը ներկա պահից կորսվում է եւ գնում է դեպի անձը։ Միտքը եւ մտքերը նորից քեզ ետ են քաշում։ Արթնացումից հետո երևի մոտ 1 ամիս անց, երբ այդ մարմնի թեթևությունը, այդ ճախրանքը թուլացավ, ես սխալմամբ սկսեցի նորից փնտրել այդ վիճակը, որովհետև այդ վիճակը այնքան քաղցր է եւ այնքան անփոխարինելի, որ դու նորից ու նորից ուզում ես վերապրել դա։ Իրականում ոչ թե գիտակցությունն է ապրում այս մարմնում, այլ մարմինն է ապրում այս ամբողջ գիտակցության մեջ, այսինքն այս բարձրախոսը, այս սենյակը, բասկաթոռը, հարևան սենյակում իմ ծնողներն են, բոլորը առանց բացառության տեղի են ունենում իմ գիտակցման մեջ, ոչ թե ես եմ ապրում այս մարմնի մեջ, այլ այս մարմինը տեղի է ունենում իմ մեջ այստեղ եւ հիմա։ Մի բան էլ, արթնացումից հետո, եթե անհատը ինչ-որ փորձեր դեռ կիսատ է թողել, դա պետք է ապրվի մինչև վերջ։ Տեսեք, մի կողմից դու արդեն ինքնագիտակցվել ես, դու արդեն գիտես քո լինելիությունը, մյուս կողմից այդ մաքրումն է տեղի ունեցնում, եթե այն մինչև արթնացումը տեղի չի ունեցել։ Եվ մյուս կողմից դու աստիճանաբար փակում ես ինչ-որ ծրագրեր եւ կորում է հետաքրքրությունը դրանց հանդեպ։ Ինձ շատ օգնել է ուղղակի միայնությունը, միայնակ ապրելը, բայց դա իմ փորձն է, պարտադիր չէ, որ ձեզ համար էլ այդպես լինի, ես պարզապես կիսվում եմ իմ անցած ճանապարհով։ Ինձ շատ օգնել է ոտաբոբիկ հողի հետ աշխատելը, այսինքն շնչառական պրակտիկաները հենց հողի վրա, եւ ինձ շատ օգնել է սատսանգ դիտելը։ Այստեղ իհարկե էլի շատ սահմանափակ, ոչ երկար, բայց ինտերնետ հարթակում կգտնեք Եկատերինա Ամանի, Դանիիլ Զոև, բայց հանուն արդարության կասեմ, որ Դանիիլի հին, ավելի 5 տարի առաջվա, 6 տարի առաջվա հոլովակները եթե դիտեք, այնտեղ լիարժեք այդ ներկայությունը կա, ինչպես նաև Եկատերինա Ամանիի հոլովակները, շատ օգնող է արդեն արթնացումից հետո, որովհետև նրանք երկուսն էլ հստակ նկարագրում են, թե ինչ է քեզ հետ կատարվում, հատիկ առ հատիկ, եւ դա մի նոր լույս է քեզ համար, որովհետև
Մինչև Եկատերինային լսելը ինձ մոտ պայքար էր նորից ուշադրությունը վերադարձնելու ներկապահ պայքար էր, որպեսի ինչպես թե ես կորցրել եմ այդ արթնացած էներգիան եւ այլն, միթե ես այլևս չեմ կարող իմ ուշադրությունը վերադարձնել ներկապահ եւ այլն, եւ ինչ որ մի պահի տեղի ունեցավ լիարժեք ընդունում եւ լիարժեք գիտակցում, որ այդ պայքարը նույնպես այս պահին տեղի է ունենում իմ գիտակցման մեջ, դու իրականում դիտում ես ինքդ քեզ եւ դու էլի այդ նույն ամփոփող եւ բացարձակ ներկայությունն ես, որի մեջ տեղի է ունենում այս պատկերը, այս նկարը, այս սենյակը, այս երկիրը եւ այլն։ Իհարկե մոտ 2-3 ժամ օրական լրության եւ ինքնադիտարկման պրակտիկաներ եմ արել, այսինքն եկավ միտքը, դիտարկել եմ, ով է հիմա, ընկալում այդ միտքը, ով է այդ միտքը դիտարկողը, ով է նա, ով մտածում է, թե ինքը դիտարկում է այդ միտքը, ներկայությունը միշտ կա, անկախ ամեն ինչից, անկախ նրանից դու արթուն ես, քնած ես, նա ինչ դու ես, ոչ թե ով, այլ ինչ դու ես, այն միշտ կա, եւ այն միշտ սեր է, կուզենամ մի երկու բառով ասել դժվարությունների մասին, շատ վատացել է իմ ֆիզիկական հիշողությունը, եւ եթե առաջ համակարգչային ինչ-ինչ աշխատանքներ շատ ավելի արագ եւ արդյունավետ կարող էի անել, հիմա բավականին դանդաղ է ստացվում, երկար չի մնում շատ բան հիշողությանս մեջ, ասում են, որ դա ինչ-որ անցումային շրջան է, հուսամ, որ այդպես է, որովհետեւ մինչև արթնացումը, պատկերացնում եք չէ, մարդը իր կյանքում ինչքան աղբ կարող է կուտակած լինել իր ենթագիտակցության մեջ եւ ասում են, որ արթնացումից հետո այդ ամենը մաքրվում է եւ այդ շրջանում նաեւ հնարավոր է հենց հիշողության վատ թարացում, ամենայն դեպս ինձ մոտ շատ վատ է չգիտեմ ինչքան կտևի արթնացման այդ սկզբի փուլում այդ կյանքի համը, հավեսը, ամեն ինչը այսպես շատ զիլ էր, շատ ուժեղ եւ թվում էր, որ այ հիմա մի ուրիշ հավես է բացվել կյանքի եւ այլն եւ այդպես էլ կա, որովհետեւ դու ճաշակում ես ինքդ քո ներկայության համը եւ դու դառնում ես շատ ինքնաբավ, այդքան ինքնաբավ նախկինում երբեք չէիր կարող լինել,
Բայց դրա մի բացասական կողմն էլ կա, որ շատ բաներ ուղղակի դառնում են քեզ անհետաքրքիր։ Շատ բաներ։ Սոցկայքերի մասին էլ ընդհանրապես չեմ խոսում, որովհետև տեսեք հիմա ուզում եմ խմբային ինքնադիտարկման, մեդիտացիաներ անցկացնել եւ այլն, եւ թվում է, որ ինչ-որ ակտիվություն պիտի ցուցաբերեմ, որպեսզի ալգորիթմերը ճանաչեն, էջերը ակտիվ լինեն եւ այլն, բայց չեմ կարող մի տեսակ նույնիսկ խոսելու, բացատրելու եւ բացատրվելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Դու կարիք չունես օրական 15 նկար կամ post դնել սոցկայքերում, սպասել ինչ-որ լայքերի, կոմենտների, եւ երբ մյուսներն են դնում, դու չես զգում այդ անհրաժեշտությունը սկրոլ անելու, դիտելու, քեզ հետաքրքիր չէ։ Այն ամենը, ինչ մարդկանց առօրյայում հետաքրքիր է, աստիճանաբար ինձ համար կորցրեց իր հետաքրքրությունը։ Այլևս այդ լուր, հանդարտ եւ սիրով լի ներկայությունը չի ասոցացվում, կարիք չունի լցվելու ինչ-որ սոցիալական ծրագրերով, այդպես ասեմ։ Այստեղից ելնելով շատ բաներ քեզ համար նախ անիմաստ են, նախ մի քիչ ծիծաղելի, որովհետև ծիծաղում ես, որովհետև դու ես այդ ամենով անցել։ Դա ուղղակի տեղի է ունենում, դրա հետ ոչ իրականում ոչ մի խնդիր չկա։ Չեմ ուզենա ինչ-որ տպավորություն ստեղծվի, որ արթնացումից հետո դու միշտ այդ բուդդայական հանգստությունն ունես, ես ուղղակի թույլ եմ տալիս ինձ ապրել ցանկացած էմոցիա, որ այս պահին կարող է տեղի ունենալ, ինչ-որ էմոցիա տեղի ունեցավ, գնացի այդ մտքի ետևից, հավատացի նորից այդ ծրագրին, շատ արագ է տեղի ունենում վերադարձը նորից ներկա, եւ դրա հետ այլևս չկա ոչ մի խնդիր։ Երևի լսած կլինեք, երբ ասում են մեդիտացիան ինձ համար 24 ժամ է։ Դա հենց ներկա պահում, ներկա պահի մեջ քո լինելիությունն է։ Բայց դա ապրելու համար, այդ 24 ժամ մեդիտացիայի մեջ լինելու համար, դու պիտի 24 ժամ լինես ներկա պահի մեջ։ Քո ուշադրությունը, այդպես նորից խմբագրենք, որովհետև դու միշտ ես ներկա պահի մեջ, դու ուզես էլ չես կարող հեռանալ ներկա պահից։ Եթե քեզ հետ այդ 24 ժամյա մեդիտացիան տեղի չի ունեցել եւ քո ուշադրությունը 24 ժամ ներկա պահի մեջ չէ, ապա մեդիտացիաները, ինքնադիտարկումը շատ օգնող միջոց են ուշադրությունը մարզելու համար։ Եվ օրական գոնե 1 ժամ, եթե տրամադրեք եւ ձեր ուշադրությունը վերադարձնեք ներկա պահ, հետևեք ձեր մտքերին, որոշ ժամանակ անց ներկա պահի մեջ ձեր ուշադրությունը ավելի երկար կմնա։ Ավելի եւ այդպես կընդլայնվի։ Մինչև այն պահը, երբ լիարժեք կգիտակցեք, որ դուք ոչ թե այստեղ եք, այլ
Էստեղ ամբողջն եք դուք։ Չգիտեմ, ինչպես ասացի, խոսելու, բացատրվելու ցանկությունը շատ մեծ չէ եւ վստահ չեմ, թե դեռ ինչքան կշարունակեմ, բայց այս պահին սատսանգեր անցկացնել, երևի նաև կենդանի սատսանգեր կունենանք Երևանում, ինչ-որ ռետրիտներ կանենք, այս պահին այստեղ եւ հիմա ինձ այդ փորձը հետաքրքիր է, բայց մեծ հաշվով լռությունը ցանկալի բանն է, որ այս պահին սիրում եմ անել։ Չգիտեմ հետո ինչպիսին կլինի իմ դրսևորումը սոցիումում, արտաքին աշխարհի հետ, որպես անձ, որպես անհատ, բայց այստեղ եւ հիմա դեռ այսպես